Կապանի օթակայանից ընդամենը մի քանի մետր հեռու բլուրները պատվում են ծխով, մարդիկ վառում են սեփական տները, կապանի բարձունքներն արդեն հանձնվել են թշնամուն։ Նոր սահմանները գծում են GPS-ով, հայկական կողմը թողել է շահեկան դիրքերն ու նահանջել։ Նահանջել է նաև Քաջարանի ջոկատի հրամանատար քաղաքապետ Մանվել Փարամազյանը։ Ինչ ժամ էին դա տվել ժամանակ էին տվել, որ մենք ազատ ենք մեր այդ դիրքերը։ Հիմա ազատ ենք այդ դիրքերը, քաշել ենք Հայաստանի հայկական ԽՍՀՄ-ի կծված քարտեզով կանգնել ենք այդ սահմանի վրա։ Ծանր տրամադրություն է Դավիթ Բեկում, գյուղապետը մանրամասները պատմում է հենց դիրքերից։ Ասում է, այսպիսի վիճակում 1-30 տարի առաջ են եղել։ Մարդիկ անհանգիստ են, քնում են զենքը ձեռքին։ Հոկտեմբերի 15-ից մեր եւ Ադրբեջանի սահմանի հեռավորությունը եղել է մեր պետական սահման։ Միտը 1 կիլոմետր, միտը 700 մետր։ Մենք մեր պետական սահմանում կանգնացենք, իրանք են մեր դիմաց։ Եկեք, միացեք մեզ, եկեք մենք մեր հողերը պահենք։ Հետո ուշկինի։ Շուրնուխի համայնքապետի կոչը համացանցում պայթեց դեկտեմբերի 17-ի կեսգիշերին։ Գյուղապետ Հակոբ Արշակյանը խնդրեց հորդորեց առավոտյան 10-ից զենքով ներկայանալ ու պաշտպանել գյուղը։ Մեր պաշտպանության նախարարությունը լրիվ զորքերը այսօր հանեց Շուրնուխու տարածքից, սկսած արտիլերիայից ամբողջ զորքով։ Շուրնուխը մնացալա մեր ինքնապաշտպանական փոքրիկ ջոկատը և կողքից եկած մի քանի հոգի։ Կոչ-կոչի հետևից Գորիսի փոխքաղաքապետը մարդկանց դիմում է Քաջարանի տարածքից։ Մենուա Հովսեփյանը ընդգծում է կարևոր է յուրաքանչյուր րոպեն, յուրաքանչյուր ժամը։ Այսօր Սյունիքը, Հայաստանի ողնաշարը, վտանգի առաջը խնդրում ենք բոլորից մեկ մարդուպես հավաքվել այստեղ, միանալ մեր ակցիային։ Դեկտեմբերի 17-ին համայնքապետերի հետ հանդիպել է պաշտպանության նախարարը։ Վստահեցրել է, որ հանրապետության տարածքից ոչ մի մետր չեն զիջելու, բայց Մենուա Հովսեփյանը այլ տվյալներ է ներկայացնում ու կառավարության հրաժարականը պահանջում։ Նորից համայնքին տեղ կա, որ մի քանի մետր է, տեղ կա մտնում է հենց համայնքի մեջ։ Կիլոմետրերով տարածքներ անցնում են թուրքի։ Կառավարությունը պետք է միանշանակ, քանի որ չի կարողանում, չի գիրապետում իրավիճակը եւ չի կարողանում այս գործընթացը կառավարման տակ պահել, անհապաղ պետք է հեռանան։ Բորբոքված սյունեցիները մի քանի ժամ շարունակ փակեցին Գորիս Կապան ճանապարհը։ Նրանք անվտանգության երաշխիքներ են պահանջում, վստահեցնում են, իրենք պատրաստ են կռվել, միայն թե զենքով ապահովեն։ Մեր սահմանները գծված են, արյան գնովերի սահմանները գծված, որը մի գրչի հարվածով այսօր տալիս են թուրք-ազերիների, մեր թշնամիներին։ Տվինք Արցախի 80%-ը, վաղը մի այսօր Ադրբեջանի տեսել է յուրաքանչյուր տունը, ու երաշխավոր չկա։ Ով պետք է երաշխավոր կանի ցինած աշխարհին։ Գորիս Կապան ավտոճանապարհը փակ մնաց նաև Լուսավոր Հայաստանի падգամավորների համար։ Падգամավորները հորդորեցին, խնդրեցին ճանապարհը բացել։ Պիտի Կապան հասնեն, իրավիճակի համար լուծումներ փնտրեն։ Ճանապարհ տան թե ոչ։ Ճանապարհ տան թե ոչ։ Իմաստը մտածեք, հետո գնացեք Կապան։ Ես օրինակ վստահեմ, որ դուք հաշվում եք։ Եթե լուծով եք, ստեղ լուծեք։ Կարակ լուծեք։ Պատգամավորները Կապան գնացին այլ ընտրանկային ճանապարով։ Մի քանի ժամ անց սյունեցիները բացեցին Գորիս Կապան ճանապարհը ու հայտնեցին, գնում են դիրքեր, բայց ակցիաները կշարունակեն այնքան, մինչև իրենց ձայնը լսելի դառնա։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։